Խաղաղություն ձեզ, սիրելի հայրենակիցներ, սիրելի հեռուստադիտողներ։ Այս շաբաթվա խորհրդի մեջ պիտի խոսենք մեծության մասին, թե ով է մեծը եւ ինչպիսին պիտի լինի այն։ Երբ Հիսուս խոսեց իր մոտալուտ վախճանի եւ այս աշխարհից հեռանալու մասին, նրա աշակերտների մեջ վեճ առաջացավ, թե իրենցից ով պետք է մեծը լինի։ Եվ Հիսուս իմանալով նրանց վեճի մասին, մի երեխայի վերցրեց, կանգնեց նրանց մեջ եւ ասաց. ով որ այս երեխայի պես կարողանա իրեն պահել եւ ընդունել, նա է մեծը։ Եվ բոլոր ժամանակներում, ինչպես առաքյալների, այնպես էլ բոլոր ժամանակաշրջանների մեջ մարդիկ մեծությունը չափեցին իրենց գիտելիքով, իրենց կարողություններով, իրենց ֆիզիկական ուժով, բայց իրական մեծությունը խոսում է սիրո մասին։ Որովհետև Պողոս առաքյալն էլ ասում է. աղաչում եմ ձեզ, եղբայրներ, չարություն անելու մեջ երեխայի պես եղեք, բայց մտքով հասուն եղեք։ Ինչու, որովհետև յուրաքանչյուր մարդ պետք է կարողանա երեխայի պես մաքուր բնավորությունը սիրտ ունենալ, որպեսզի կարողանա իր կյանքի մեջ բերի այն փոփոխություն, այն սերը, ինչպես որ երեխան է բերում։ Պատկերացրեք, որ երեխային ինչքան էլ մենք վիրավորում ենք, ինչքան էլ ցավեցնում ենք, նա երբեք թշնամանք կամ չարություն չի պահում, այլ մի փոքրիկ գրկախառնությունը կամ համբույրը ամեն բան մոռանալ է տալիս մեզ։ Մեր իրական կյանքի մեջ մենք այնքան ենք չարացել, որ երբեմն նույնիսկ իրար կարծիք չենք լսում, երբեմն չենք հանդուրժում մեկս մյուսի ներկայությունը։ Ինչու? Որովհետև չենք սիրում։ Իսկ Հիսուս ասում է. սիրեք իրար։ Եթե սիրեք իրար, բոլորը կիմանան, որ դուք իմ աշակերտներն եք։ Եվ այդ փոքրիկ սիրո մեջ է կայանում մարդու մեծությունը։ Մեր ժամանակների նշանավոր սրբույներից մեկն ասում է. կարևոր չի, թե մենք ինչքան ենք անում։ Կարևոր չի մեր ածի չափը, ասում է կարևոր այն է, թե մենք մեր արածի մեջ ինչքան սեր ենք դնում։ Այդ սերն է, որ շաղախում է մարդկանց, այդ սերն է, որ համախմբում է ազգը, միասնական է դարձնում, քրիստոնյաների ժողովատեղին, եկեղեցին ամրանում է, որտեղ որ նաև Քրիստոս ներկա է լինում մեր կյանքի մեջ։ Եվ ցավոք սրտի, ինչքան որ կյանքը զարգանում է, ինչքան որ գիտություն առաջադիմում է, այնքան մարդու մեջ պակասում է սերը, պակասում է հանդուրժողականությունը։ Ամեն մեկն ուզում է իշխել, ոչ ոք չի ուզում ծառայել։ Իսկ Հիսուս ասում է, ով որ ուզում է մեծը լինել, նա պետք է ամենախոնարհը լինել, եւ ով որ ուզում է որ մեծը լինել, նա պիտի ծառայի։ Եվ կյանքի մեջ էլ մենք կոչված ենք ծառայելու, եւ իշխանությունը, որ տրվում է մարդուն մեծություն լինելու, այդ մեծության մեջ մարդը գալիս է ծառայելու, իրեն վստահված հոտին, իրեն վստահված ժողովրդին, իրեն վստահված մարդկանց պետքերը հոգալու եւ այդ մարդկանց խաղաղության մեջ պահելու։ Եվ ինչպես որ ծովի ավազն է, երբ որ մենք բուռը վերցնում ենք եւ բաց ենք թողում, այդ ավազի հատիկները քամու ուժգնությանը ենթարկվելով ամեն մեկը մի կողմ են ցվրվում եւ չեն կարողանում հավաքական ուժ դառնալ, այնպես էլ մարդն, երբ որ մեծության ձգտում է, բայց այդ մեծության մեջ սեր չկա, հայրերն ասում են, որ մարդը դառնում է բռնակալ, մարդը դառնում է անհանդուրժող։ Եթե սեր կա, ինչպես որ շաղախը հավաքում է ավազի հատիկները մեկ է դարձնում, այնպես էլ այդ սերը մարդկանց հավաքում մեկ է դարձնում եւ մեկ բռունցք է դարձնում։ Իսկ եթե կա բռունցքը, կա նաեւ ուժը, կա վստահությունը դեպի առաջ շարժվելու եւ առաջ տեսնելու։ Եվ Քրիստոսի աշակերտներից Հովհաննես առաքյալը, երբ արդեն ծեր էր եւ իրեն գրկած բերում են եկեղեցի, որ քարոզ խոսի մարդկանց, մեկ բառ է ասում. սիրեք իրար, ու ասում է տարեք ինձ այստեղից։ Երբ մարդիկ ասում են ինչու այդպես արեցիր, չէ՞ որ մենք երկար ժամանակ է քեզ ենք սպասում, որ գաս, մեզ համար խոսես, ասում է եթե իրար սիրեք, մնացած ինչ որ ես կասեմ, ավելնուր պիտի լինի։ Այնպես էլ մենք սիրելիներ, ուզում եմ որ այս շաբաթվա խորհրդի մեջ անդրադառնանք մեր մեծությունը որտեղ է, ինչու ենք մենք ուզում մեծ լինել։ Ուզում ենք մեծ լինել մարդկանց օգնելու, թե մարդկանց իշխելու համար։ Ուզում ենք մեծ լինելու, որ մեր փառասիրություն, նախանձը, ատելությունը, չարությունը ցույց տալու, թե ուզում ենք այդ մեծության մեջ խոնարհաբար մարդկանց դեպի փրկություն առաջնորդելու։ Եվ յուրաքանչյուր մարդ, ով այս մեծության գինը չի հասկանում, այն պիտի կորցնի։ Ինչպես որ ամեն պետության, տան մեջ, քաղաքի մեջ օրենքներ կան, այնպես էլ երկնքի արքայություն մտնելու համար մեկ օրենք կա՝ խոնարհությունը, որ մեծության մեջ մարդը կարողանա խոնարհվել։ Եվ եթե մարդը չկարողացավ խոնարհվել, նա երբեք չի կարող իր դիմացին սիրել։ Եվ Հովհաննես առաքյալն ասում է. մենք չենք կարող ասել, որ սիրում ենք Աստծուն, բայց ատել մեր եղբորը, որովհետև Աստծուն սիրել
սկսվում է եղբայրասիրությունից։ Աստծուն սիրել սկսում է մեկս մյուսին հոգ տանելուց, մեկս մյուսով ապրելուց, եւ այդ ժամանակ մենք ամենքս կարող ենք ճշմարիտ առաքինի իբրև ժողովուրդ, իբրև հասարակություն, իբրև մտածող մարդիկ շարժվել դեպի առաջ։ Թող Տիրոջ մեծություն ամենքից խաղաղության մեջ վայ սիրելիներ, որպեսզի մենք կարողանանք նախ խոնարհվել մեր դիմացի մարդուն, խոնարհվել այդ մարդուն բարձրացնելու համար, խոնարհվել այդ մարդուն ավելի լավ, ավելի գեղեցիկ դարձնելու համար։ Եվ Տերը, մեր սիրո Աստվածը, պահապան կլինի մեզ այժմ եւ հավիտյանս։ Ամեն։